Այսօր LG ընկերությունը պաշտոնապես ներկայացնում է իր Cinema 3D Smart հեռուստացույցների եւ կենցաղային տեխնիկայի մոդելային շարքը։ Cinema 3D Smart ինտելեկտուալ հեռուստացույցները, բացի տեխնիկապես գերհագեցած լինելով, պատնակում են զվարճանքի մի ամբողջ աշխարհ։ Հետաքրքիր է նաև LG-ի համակարգով լվացքի մեքենաների Inverter Direct Drive նոր մոդելները, որոնք ապահովում են գերխնայողություն եւ աշխատանքի գերացունավետություն։ Դե իսկ LG-ի սառնարանների նոր մոդելային շարքը, շնորհիվ իր հիգիենիկ զտիչների, վնասազերծում է բակտերիաները 99.99%-ով։ LG ընկերության Cinema 3D Smart հեռուստացույցները եւ կենցաղային տեխնիկայի մոդելային նոր շարքը կարող եք ձեռք բերել Aray խանութ սրահների ցանկացած սրահում։ Շնորհանդեսի պաշտոնական մասի ավարտից հետո հյուրերը տեղափոխվեցին Արմենիա Մարիո Ցյուրանոցի բացօթյա հատված, որտեղ նրան սպասվում էր հատուկ շոու ծրագիր, հյուրասիրություն եւ տոնական տորթի կտրման արարողությունը։